Coronavirusi համավարակից մեծապես տուժած երկրներում է Իսպանիան, որտեղ բնակվում են մեր բազմաթիվ հայրենակիցներ եւ այսօր մեր հյուրն է արտակարգ զրույցների մեր հյուրը Իսպանիայի Բարսելոն քաղաքի հայկական մշակութային միության ատենապետ Տաթև Սուլյանն է։ Բարևձեզ։ Բարսելոնը եւ Իսպանիան մեծապես տուժել են կորոնավիրուսի համավարակից եւ ցավոք սրտի Եվրոպական տարածաշրջանում առաջին տեղերից մեկն է զբաղեցնում հիվանդացության թվով, ինչպիսին է, սակայն ինչպես նաև տեսնում ենք, որ իսպանական կառավարությունը քիչ-քիչ արդեն թույլատնում է արտակարգ դրության պայմանները, ինչպիսին է վիճակը այս պահին Իսպանիայում եւ ի մասնավորի Բարսելոնա։ Շատ բարի, ուրեմն 14 մարտին Իսպանիայի կառավարություն հանձինս վարչապետ Պեդրո Սանչեսը հայտարարեց արտակարգ դրություն, որը սկսմունքով երկու շաբաթ պիտի դեր, որից հետո երկարացրվեց ևս երկու շաբաթով, մինչև ապրիլի 13, այսինքն սուբսիդկվա արձակուրդներից հետո։ Ապրիլի 13-ին Իսպանիայի տարածքում սկսեցին գործել որոշ ձեռնարկություններ, արդյունաբերական ընկերություններ կամ շինարարական մեծ ընկերություններ, եւ արտակարգ իրավիճակը նախատեսված է մինչև 26 ապրիլ այսօրվա դրությամբ։ Բայց քննարկումներ կան, որ արտակարգ իրավիճակը երկարացվի մինչև 11 մայիս։ Այս ընթացքում համալսարանները, դպրոցները, դրթական բոլոր օջախներն ու գույերը փակեն, որոշ դպրոցներ իրենց դարեկան ուսուցումը շարունակելու են առցանց, իսկ որոշներ ոչ։ Համալսարանների բարակային նույնպես որոշ համալսարաններ առցանց։ Ընդհանուրապես այս ժամանակահատվածին տեղադրումները աշխատում էին եւ սնունդ մատակարարող որոշ սահմանափակ ընկերություններ։ Իսկ ընդհանրապես աշխատանքը դա կանգնած էր։ Իսկ այժմ միտումներն ինչպիսին են, այսինքն տեսնում ենք, որ համավարակի ծավալները փառք Աստծո փոքրանում են։ Կա արդյոք որևէ պատկերացում, թե մյուս ոլորտները տնտեսության երբ կսկսեն ամբողջությամբ գործել։ Շատ բարի, ուրեմն մարտ 14-ից մինչև հիմա Իսպանիայի մեջ վարակվածներու թիվը շատ-շատ էր, որոշ ժամանակ արդեն աշխարհի մասշտաբով երկրորդ դիրքն էր, դժբախտաբար, բայց ժամանակի ընթացքում արդեն վարակվածների թիվը նվազում է, ավակինվածների թիվը ավելանում է, դժբախտաբար ընթացքում լինում են նաև մահեր։ Այժմ ուրիշ ձեռնարկություններ, թե երբ պիտի սկսեն աշխատելու, հստակ ծրագրավորված թվականներ չկան, սակայն հստակ է, որ այս տարի զբոսաշրջիկության տուրիզմի ոլորտը դժվար թե ընկալի այդքան զբոսաշրջիկներ, ինչպես որ նախապես նախորդ տարիներին ունեցել են։ Խոսքը գնում է միջին հաշվարկով Իսպանիա այցելում են դարեկան մոտավորապես 75-ից 80 միլիոն զբոսաշրջիկ։ Տնտեսությանը հասցված հարվածի մասին եւ տնտեսական վերականգնման միտումների մասին որևէ պատկերը, հաշվարկ կամ որևէ տեսլական կա այս պահին թե ոչ։ Այս ընթացքում կառավարություն առաջարկում է, ուրեմն այն ընկերություններին, որոնք հնարավորություն ունեն բանկից կրեդիտ վերցնել, որպեսի որոշ շաբաթով իրենց ֆինանսական գայունությունը շարունակեն տվյալ հատվածի ընթացքում, եւ նաեւ կառավարությունը իսկ կողմից առաջարկել էր, որ որոշ աշխատողներ կարող են ժամանակավոր դատար վերցնել աշխատանքից, ոչ արձակուրդ, այլ պարզապես դատար, եւ որոշ ժամանակ երկ վերսկսել աշխատանքը։ Ուրիշ տարբերակ կար նաեւ այս ընթացքում նրանք, ովքեր չեն աշխատել, որոնց աշխատանքը այնպեսին չէ, որ կարողացել են դրից աշխատել, ուրեմն կառավարությունը առաջարկել է, որ հետագային համաձայն աշխատողի, պաշտոնյայի եւ ընկերության սեփականատիրոջ կազմակերպվի եւ այս բացը, ժամային բացը լրացվի հետագա ժամանակվա ընթացքում մինչեւ 31 դեկտեմբեր 2020։ Հայ համայնքը ինչպես է համավարակի այս իրավիճակին դիմակայում, որով կարծում եմ կապի մեջ է, եթե կան որոշ տեղեկություններ, կարծում եմ մեր ընթերցողներին հետաքրքրում։ Ուրեմն Բարսելոնայի մեջ ապրող հայությունը, որին հիմնականի մեջ հաստատված է մեծ քաղաքների մեջ, ուրեմն մշտական գաբի մեջ ենք մեր հայրենակիցների, մեր քույր գազմագերբությունների հետ, ինչպես նաև գաբի մեջ ենք Հայաստան Հանրապետության տեսպանության, ինչպես նաև հայաստանյան ցարակելական եկեղեցու հոգևոր հովիվի հետ։
Սփանիո համայնքը շփախտաբար ունեցել է նաև մարդիկ, որոնք վարակված են եղել կորոնավայրուսից։ Բարեբախտաբար մահ չեն ունեցել։ Եղել են դեպքեր, որ որոշ մարդկանց իրավիճակ եղել է ձանր, բայց բարքը սուզո, որ ձանր իրավիճակից արդեն փոխվում է դեպի գայուն և դեպի բուժում։ Դան շփախտաբար ունեցանք հայրենագիտներ, ինչպես որ նշեցի, որոնք վարակվեցին, բայց մյուս կողմից մահ չունեցանք, դեպքեր չարձանագրվեց մահվան։ Հարգելի Տաթև, մի քանի օրից ապրիլ 24-ն է, Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը, ինչպես Հայաստանում, այնպես էլ աշխարհի տարբեր ծայրերում, թե հայկական պետությունը, թե մեր համայնքները, կազմակերպությունները, եկեղեցին հարանվանությունները, նաև առցանց հարթակներում կազմակերպելու են ցեղասպանության ճանաչմանը և դատապարտմանը միտված միջոցառումներ, այ ինչպիսի միջոցառումներ են նախատեսվում Իսպանիայում, ինչպիսին են լինելու նաև Բարսելոնայում։ Շատ բարի։ Այո, գտնվելով արդագարտ դրության մեջ և ինքնամեկուսացման այս պայմանների մեջ, ուրեմն Իսպանիայում գործող հայկական գազմագերբությունները և նաև Հայաստան Հանրապետության թեսպանությունն ու Հայաստանի Արաքելական Սուրբ Եկեղեցու խորհուրդն ու հոգևոր հովիվը բոլորս միասնաբար ստեղծել ենք Facebook-յան առցանց էջ 105 Anniversario del Genocidio Armenio անունով, Հայոց ցեղասպանության 105-րդ ամյակի նվիրված էջ, որտեղ դերեկություններ է տրվում Իսպանիայում օգտագործվող պաշտոնական լեզուներով, այսինքն իսպաներեն, կատալերեն և այլ լեզուներով, գումարած հայերն ու իսպանացիները մասնակցում են օնլայն արշավին, և յուրաքանչյուրը իր ցանկությամբ բաղում է այսպիսի գրություն, սա իսպաներենով, ունենք նույնը կատալոներենով, և նույնը ունենք նաև հայերենով, որտեղ գրել ենք, հիշում եմ և պահանջում եմ, օգտվելով Հայոց ցեղասպանության թանգարանի պատրաստած լոգոից և հեշթեգից։ Ունենք նաև մենք մեր ստեղծած հեշթեգը Memoria Justicia 1915, նախատեսված է, որ Իսպանիայի մասշտաբով հայերն ու հայ ժողովրդի բարեկամները մասնակցեն այս արշավին և իրենց զորակցությունն հայտնեն հիշողության, արդարության, հատուցման և պահանջալիրության։ Մյուս կողմից ապրիլ 24-ի օրը նախատեսված է մոմավարություն Իսպանիայի ժամով ժամը 9-ին յուրաքանչյուր հայ իր դան պայմանների մեջ պիտի մոմվարի զոհ 1.5 միլիոն սուրբերին, առավել ևս ապրիլ 24-ի օրը հնչելու են որոշ եկեղեցիների զանգեր և հատուկ աղոթք է մատուցվելու։ Շնորհակալություն Տաթև, շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար, ապահով եղեք, կարծում եմ առիթներ կունենանք, էլի անդրադառնալու մեր իսպանահայության խնդիրներին, լավ մնացեք։